Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան պատիվումի աջակցելու 2019 թվականի հաշմանդամների ֆուտբոլում ներդրավածության ապահովման ծրագրի ֆուտբոլը բոլորի համար սկզբունքով։ Ծրագիրը նպատակ ունի նպաստել հաշմանդամների ընդգրկվածությանը ֆուտբոլային խաղերին, ապահովելով վերջինների սոնինական տեղը ֆուտբոլում որպես երկրպագուներ, հյուրեր, կամավորներ, աշխատակիցներ, մարզիչներ, խաղացողներ, առաջնորդներ և որոշում կայացողներ։ 2013 թվականից սկսած այս ծրագիրը իրականացնել է ամեն տարի, խորհրդանշելով հաշմանդամների կարևորությունը ֆուտբոլի տարբեր ասպարեզներով, մասսայական ֆուտբոլից մինչև ժողովների սենյակ։